sou molancenzo, raiz do sa, do sa. Taço pilsa, pilsa, chapo com sa, chapo. Sou molancenzo, raiz do sa, do sa. Taço pilsa, pilsa, chapo com sa, chapo. Bara bize sireli handisat esner. Yeterim noise gıdık şovuna. Serehin hola artsın mı papa bandu kes mama yeta musnatır. Sorun bakın gamasın mı? Ahçı çoğu mı serehin ile zar mı tır? İri günü jamı mutin ahçı kız hangi mı moru? Alın mam kareli avuştuğun gam. Mera sınma papayı tartıra. Asma lagna tur papayı neli? Versin asma. Pab ya sirun hem asma ha bayi har ki ahçı kçan. Asma lag tur mamayın. Tanesi asma. Tesar mı papan togaç. Տղեն iPad-ով խոսելու ցալում հերը մտնում ասեց. Այդ տղը ջան, ու դու չես գիշվել համբուտը քեզ դրի ականջիդ։ Ու պապեսի համբուտը չես երը խոսը։ Ու վատես դուարը երը խոսը լարովալ, մտի համբուտը երը խոսն դրա մեջ ընդամենը մտ ֆունկցիա է։ Տղեն մտնում ատուն ները համբուտի դեմը նստած ալում։ Սմա, մամ ջան, ես եկա։ Սմա, ու ես որ դեր թափառում ես քան ժամանակ։ Սմա, ու վաբշեթ ես բանակից եմ գալի։ Ալան զանգում ասմա մամ, ես տուն եմ գալի, բան պետք է առնեմ բերեմ։ Ներ ասմա, տուն առ քեզ տղա ջան, տուն առ, առանձին ապրի։ Ալա ոբշը մի իրանց ցեղի մեջ ինչքան հարսնի կլլումա այս տղեն չի հետո ասպել, ինչքան թաղում լլումա, լլում գլու խտանգում հետո մա, հերը մի օր գժվեց ասմա, տղա ջան չէ ասկեցա, դուխի ոբշը հարսանիքների չես հետում, բայց թաղումների գնում ես։ Բաբ ջան, էդի միակ տեղն է որ չեն հարսնում բաքոնը եփա։ Երեխին մորը արցնում ասմա մամ, այդ ճիշտ է, որ յուրաքանչյուր երեխա պետի պապա ունենա։ Ասմա ճիշտ է, բալես։ Ասմա բախենք մենք իրեք աղբեր, բայց պապան միակ է։ Այս երեխին վազելով գալիս ատուն հորը ասմա, պապա կարաս ասես ինչնա, որ ունի 4 ոտ, բայց չի շարժվում։ Դեր ասմա, տղես կամ սեղանը կամ աթոռ ասմա, չէ պապ, մեր շուննա սատկե։ Արմատ գե շերեխայ ալնում, ոբշը մորետ փողոցում ասնելու ցալնում, որ ով տենում է սերեխուն ու խոդ ալնում։ Սերեխին դուզ զարմացած վախեցած ֆռում ասմա։ Մամա, ես շատ գեշ եմ։ Մեր ֆռում ասմա, քեզ չեմ ասել, ասես մասայական տեղերում ինձ մամայով չդիմես։ Այդ ոբշը հերո տղա շուր են հետում է սերեխին քյորփայ ալնում էլի։ Երեխուն կանֆետ են տալի, վերցնում է բացում ասկսում է ուտել հերը ֆռում ասմա։ Տղա ջան, ինչ պիտի ասես։ Ֆռում ասմա։ Միաթե պապային տու։ Բադու են լսել ես, որ ասում է հերու տղա իրար է տեթում են մանավան դերը։ Ավոշը մարդու կնիկ են ալում ես, մարդը բեսսամտ խանդոտ ալում ենի։ Ավոշը ամեն ուր եսի գործի տեղի ձանգումա կնգան, ասմա կնիկ ուր ես, ասմա տունն է։ Ասմա դեմ նատ միքսերը միացրա, որ հավատամ։ Միքսերը միացնում, մի ժամ հետո զանգում է, կնիկ ուր ես, տունն եմ, ասմա դեմ միքսերը միացրա, որ հավատամ։ Ամեն օր օրը 10 անգամ բան, մի օր գործից շուտ է հելում գալի տուն, տենում է երեխը խաղում է, իր համար կնիկը չկա։ Ասմա տղես պա, մամա տուրա, ասմա չգիտեմ, էլի միքսերը վերցա, ջեսի մուր գնաց։ Երու տղա ոբշմ իրար էդ քյորպայ ալլում երեխին, քայլելով էթում են, նա տուրիշ երու տղու են ռաստվում, ես քյորպը ֆռում ասմա, արա պիտուխ, ես երը տալիսով վզին ասմա, չի կարելի արա, ասմա պապա ոյն ձանձա ինչ եմ ասում են, ապերի էթ են։ Արա երկու երեխա իրար էդ դուսը կրվում են ոբշմ, իրար ինչ գիտես ասում են ոբշմ, տալի ծբխում են, գալիս են ամեն մեկ իրա հոլ աբրաշատ ալլում, սերերը վեկալում նստստում են ես երեխեքին իրանց ուսերին, հելում են դուս, որ իրար էդ բազար անեն, հելում են դուս մեկը լես մի չորպեն են մի չորպին ասմա, ապե քո ձինա լավ թե իմը։ Սերու տղա ոտով ճամփայ թալուց են ելնում, որ էթում էթում են ես երեխեն հոգնում ասմա, պապա մի հատ էշելներ նստե եթե այսինքն, արա ինձ ես նանո գանում այ լակոտ։ Այս տղեն դասից գալիս ատուն հորը ասմա, պապա այս անտեր պատմությունը ես չեմ կարում սովորեմ էլի, չի ստացվում։ Ասմա տղա ջան, այդ իսկի կարա չսովորես էլ մեկը ժամը ժամի վրա փոխվում է։ Այս տղեն ոբշմ էթում է խոպան, մի որոշ ժամանակ անցնում է զանգում է մորը ասմա, մամ ջան ասմա աղջիկ եմ հավանես, մեր ուրախանում ասմա, ով է տղա ջան, ինչ հատ հյալը պարմի տենամ։ Ասմա դե մամ ջան, ռուսա ու կույս չի էլի։ Ասմա էլ արդեն պես, ասմա դե լավ հիմա ոչինչ, ինչ որ այա ասմա տղա ջան։ Ասմա էլի բաներ կա, որ պտի ասեմ, ասմա ինչ, ասմա երկու ապել երեխա ունի, ասմա դե լավ էլի տղա ջան, բայց դե հիմա ինչ անենք, որ սիրում ես հա։ Ասմա դե էլի բան կա ասելու, ասմա էլի ինչ կա ասելու։ Ասմա դե մեկը նեգրա երեխեքից, են մեկն էլ ուզբեկա, մերը ձեն չի հանում սենց անում։
Ma bas bet problem kas, ma elish problem tagajan. Sma demer tuno misenyakanots avor gank vor deren kabrel, uzumenk gank Hayastanum abrenk. Asma du al khayn deran vertsya ari, yesu heret arten genumenk mernenk. Ale sa balansi noroi tagen vobshem etum aghchik uzelu, sa aghchika herasuma lasi tagajan inchem kez asum. Michev aghchikas kokordilosi sapok na verchtas, tseramustutsyana hamadzayn chem elnelu vobshem, zerangerutsyana hamadzayn chem elnelu. Արես նորույթով են ոբշը մելում էթում Աֆրիկա, մի իրեք չորս ամիս չկա էլի, արես սրա հերես աբարանցի նորուն ասմա լետամ տենը մուրա կորել ես կյադեն, կնումա ոբշում հարձու փորձով բանով աղպեր տեղը գտնումա, տենում ամնատ գետի մոտ կանգնացա, հերթով կոկորդիլոսներին հանումա ասս կցումա գետը, հերթով հանումա կցումա գետը, բարում նայում ասում այ գյադը ասում, այս ինչ ես անում, սմլի կոկորդիլոսներին նայում եմ տենամ որ մեկի հակը սապոկ կա, ասում այ դեբիլ, պտի ձմերը գազ դուստ է, ամարովը սապոկ հակնում է. Կաստուրկ են կործել է մարդու գլխին ասումը, էլի մարդ կա, որ իմ սարկաս ճաշերը չի հավանում. Առաջվա երեխեքը ու հիմիկվա երեխեքը, առաջ զորով դրսից բերում էին ներս, հիմա զորով ներսից անում են դուրս, որ գնա խաղա։ Տղեն երբոր ընկերների հետ ալնում մաշնա քշելուց, ու տղեն երբոր հոր հետ ալնում մաշնա քշելուց։ Ես երեխեն հորը ասում է, պապա, մեր համար կատու առելի տունը պահենք, ասում է, դե չէ էլի տղա ջան, այդ կատուն գալու ասախ պատրի տակը չիշի կանի ոբշեմ, ասում է, դե որը տենցը ուրեմ վագրի կար մեր համար, ասում այ որ վագրի կարանք, մենք ենք պատրի տակը չիշի կանելու։ Ես երեխեն մորը ասում է, մամա կասես ոնց էր մեր Wi-Fi կոդը, սկզբից մաքրի սենյակդ, ես երեխեն այդ ու թափով սենյակը մաքրում գալիս է, մամ դե հիմա ասա մաքրը պրծել եմ Wi-Fi կոդը ասա, ասում ասեցի սկզբից մաքրի սենյակդ, իրար կպած փոքրատառերով։ Հրա ոբշում ծովափում են ըլլում, ծովափում տենց էլի զույքեր են ըլլում էլ, ես մարդը բեսում փրչոտ ալլում, ես երեխին գալի նայմ նայմ ասենց անում, տոտակ թողես կապիկիտ հետ նկարվեմ։ Ես հերը տղուն ասմը տղա ջան, էլ մի հատ գնա մտի խանութ, ես գեղամ ձաձան խոզի տոտիկներ ունի, ես տղեն հետումը մի 20 րոպե հետո գալիս ասմը, հա ուներ, մը չտեսա պապ շալվար էր հակել։ Ես երեխեն զանգումը մորը ասմը, մամ, բա դու ուր ես հիմա, ասմը զիբիլանություն, ասմը հա, լավա, լավա, իսկ եթե լուրջ, ասմը քո սենյակում եմ։ Տղեն հորը ասմը, պա իմ համար Galaxy S5 կառնես, ասում է, դե կախարդական խոսքը հելասա, մը քիսո, մը քիսոն ինչ, քիսոն պրիչոն, ասում է, քո սիրատը չի քիսոն, ա, տղա ջան, մի դու որ գույններ ուզում է հեռախոսի։ Ես երեխեն ոբշում հոր հեռախոսը բզբզում է մեկ էլ, ես իմ ինչ պապկայա մտնում, սխտել որ աղջկա նկարները ալնում, մա աստված իմ խնդրում եմ, ես աղքատ աղջիկներին շորեր նվիրի, մեղք եմ։ Մերը թազա շոր առած ալնում, հայլում է չայրան ծույցա տալի, հայրան սսնայում ահա հետևում աբան, մեկ էլ ես երեխին գորումը, լուսամուտի սնայումը գորումը, մամ, պապան գալիս է արդեն, ասմա իմ ասկզբից իշն ենք ծույց տալու, իմ որագիրը թե կո թազա շորը։ Ասմա լավ էլի մամ, կլնի մյուս անգամ պապա ետ նստեմ ձի։ Մի խոսքով այսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, միշտ նոր հանդիպում։